Օթերևութաբանները տեղեկացնում են, որ մարտի 28-ից 29-ը հովտային շրջաններում սպասվում է ջերմաստիճանի կտրուկ նվազում։ Գյուղատնտեսներին խորհուրդ չի տրվում բաց հոթյա սացիլում կատարել։ Մարտի 27-ին Հանրապետության ամբողջ տարածքում կանխատեսվում են տեղումներ, լեռնային և նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Քամին հյուսիս-արևմտյան է, առանձին վայրերում հնարավոր է ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը մարտի 27-ից 28-ը կնվազի 5-ից 7 նիշով։ Տեղեկանանք, ինչ ջերմաստիճան է սպասվում մարտի 27-ին մարզերում և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 0-ից 4 աստիճան։ Կոտայքի լեռներում գիշերը ցուրտ է, դարձյալ 3-ից 8 աստիճան, ցերեկային ժամերին առավելագույնը 4 աստիճան։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 1, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը կգրանցվի 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4։ Լոռիում գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 2, ցերեկային ժամերին 2-ից 5 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցրտից մինչև 3, ցերեկային ժամերին 3-ից 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 0-ից 2, ցերեկային ժամերին 6-ից 8 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկային ժամերին 7-ից 10 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է, 1-ից 4 աստիճան, ցերեկային ժամերին 7-ից 10-ը։ Վայոց ձորի լեռներում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը 1-ից 4, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը կգրանցվի 3-ից 6, ցերեկային ժամերին 7-ից 12 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 2 աստիճան ցրտից մինչև 3, ցերեկը 0-ից 5 աստիճան տաքություն։ Արցախում անձրև կտեղա, գիշերը սպասվում է 2-ից 5, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Արևածագ Ստեփանակերտում մարտի 27-ին կդիտվի 6:46, մայրամուտը 19:12 րոպեին, ցերեկվա տևողությունը 12:26 րոպե։ Մայրաքաղաքում սպասվում են տեղումներ բարձրադիր վայրերում թաց ձյան տեսքով։ Գիշերը կլինի 1-ից 3 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին սպասվում է 5-ից 7 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում մարտի 27-ին կդիտվի 6:56, մայրամուտը 19:21 րոպեին, ցերեկվա տևողությունը 12:26 րոպե։ Հանրապետության տարածքում փակ են Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները, Վարդենյաց լեռնանցքում բուք է և փակ միայն բեռնատարների համար։ Լարսի ճանապարհը փակ է, երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։ Այժմ եղանակային անոմալիաների մասին. Ամերիկյան Ալաբամա նահանգում մոտ 160 կմ ժամարագությամբ սաստիկ փոթորիկ է գրանցվել, որը զգալի նյութական վնասներ է պատճառել։ Իշխանությունը մարդկանց հորդորել է հնարավոր վտանգներից խուսափելու համար մնալ ապաստարաններում։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ խաղաղ և անամպ երկինք։